հիշողության այսօր ծառայում է Նիժնի Նովգորոդը։ Ես հրավիրում եմ եւ ձեր հրապուսանքներն եմ ակնկալում Արթուր Դիվազյանին։ Մեզ պատիվ ալինեն ձեր մեջ, շնորհակալ եմ Հովիվ ջան, ձեր սրտի համար, ձեր հայրական սիրո համար, որ մեզ նորից տվեցիք ես քաղցր հնարավորությունը մեր եղբայրների հետ նորից ճանաչենք, շփվենք ու հարավորենք Տիրոջ միասին, ամեն։ Ես երևի մեջների երիտասարդ եմ տարիքով և դուրս եկած ժամանակով եմ երևի մեջների երիտասարդ, երկու տարուկես, երեք տարվա չափով։ Մի քիչ սիրտս հուզվում է, որովհետև նորից տան մեջ եմ։ Մենք նման ենք մի երեխեքի, մի աղջիկների կամ տղեկի, ովքեր իրենց հորական տներից գնում են, ու ինչքան են ուզում է տարիներ անցնի, իրենք միշտ իրենց հորտում է հիշում են։ Ինչքան են ուզում է իրենք երեխեք ունենան, ինչքան են ուզում է իրենց թոռներ ունենան, բայց իրենք ասում են՝ իմ հորս տանը էս էր, իմ հորս տանը մեծ էր։ Ու ես ինքան Տիրոջից շնորհակալ եմ, որ Աստված մեզ ստեղ է ծնունդ տվել։ Մենք ուրիշներից լավը չենք, բայց Աստված ասողորմությունը մեզ վրա մի քիչ շատ է եղել, որ մենք եզենք իրենց ու մեջ մտցել հայրը։ Մենք ուրիշներից լավը չենք և այսօր ես հեռախոսով խոսում էի Հովհաննես Ռաֆայելիս հետ ու ասում եմ, որ իրեն ճանաչող մարդիկ են իրանով պարծենում, իրեն չճանաչող մարդիկ են պարծենում, որ իմ մոտ խոսում են իրա մասին, իրեն չեն ճանաչում, բայց Տիրոջը, որ մենք ունենք այսպիսի հայր, որը մեր կյանքերի մեջ ֆունդամենտ է եղել, այսօր Հովիվ ջան, ես գիտեմ, որ դու մեր մեջ մի բան ես դրել, դա քո ձեռագիրն է, դա մենակ քո ձեռագիրը ճանաչում է, որ Սուրբ Հոգին քո միջոցով անում է, քո ձեռագիրը տարբերվում է, որ քո միջոցով Սուրբ Հոգին անում է, Հովիվ ջան, և այս ֆունդամենտը, որ դու դրել ես եկեղեցիների մեջ, դա ոչ միայն մեր կյանքերն է փոխել, բայց այսօր ժողովուրդների վրա է ազդում դա, շնորհակալ եմ Տիրոջից քեզ համար, Հովիվ ջան։ Ես ասեմ, որ սպիտակից եմ, որ ասեց մեր թանկագին Հովիվը, սպիտակի Արևաշով գյուղից եմ, որ երբ որ երկրաշարժ եղավ, երկրաշարժից հետո 90-ական թվականներին մայրս ու տատը սկսեցին հաճախել եկեղեցի։ Եվ իրանց հետ էլ մենք գնացինք և հիշում եմ, երբ որ ես ու եղբայրս երեխեք էին գնում էին հավաքույթի պաշտամունքի, ես սենց երեխայի աղբերս երկու տարով փոքր էր, ու մեզ ասում էին, Բալա ջան, դու երգից երգի, ու մենք երգ, դեռ բալիք այն ու դա։ Իշու է երգը ժամանակ մնա սիրազի հետ, որ միշտ երգում էին ժողովների ժամանակ, Հար Տիրոջ այդ ժամանակների համար։ Եվ 2002 թվականին սկսեցինք ծառայել Սպիտակի տարածքում Հովիվ Մխիթարի հետ, ինքը ընդունեց, սիրեց և հայրություն արեց մեզ, որ շնորհակալ եմ Տիրոջից բոլոր եղբայրների նման մեր հայրերից, որ Աստված մեզ ամենալավ հայրերին է տվել, Հար Տիրոջ նրանց համար։ Եվ այն ֆունդամենտը, որան գցել են մեր կյանքերի մեջ իսկականից, այն Աստծո խոսքի հիմն վրա հիմնված այդ ֆունդամենտը։ 2007 թվականին դեկտեմբերին ես ամուսնացա, ամսի 9-ին ամուսնացա, 21-ին ծնունդս էր և նույն տարվա մեջ 22-ին Հովիվ Ռաֆայելն եկավ երեխաների հետ ու ձեռնադրեցին որպես երկրորդ Հովիվ Սպիտակի տարածաշրջանը Մխիթար եղբոր օգնական։ Ու հիշում եմ Հովիվ Ռաֆայելն ասեց նայեց Մխիթար եղբորն ու ասեց, «Մխո ջան, դու էլ թողեին ես խեղճերը մերգամիսը վայել էր, այդ նույն ամսվա մեջ բոլոր բաները կատարվեց»։ Հար Տիրոջ էլ ամեն ինչի համար, օրհնանալի ջան։ Եվ 2004 թվականին ես Մոսկվայում էի ու ընդեղ աշխատում էի ու ամեն գիշեր ես դուրս էի գալիս բալկոն 13-րդ հարկի մեջ էի ու եկա ապրեմ, դուրս էի գալիս գիշերը 1-ին, 2-ին, 3-ին դուրս էի գալիս բալկոն, ունդեղ բորավոտ եմ, փակ բալկոն էր, գիշերը, էլիտար շենք էր 13 հարկի մեջ էի ու ես երբ որ դուրս էի առաջին գիշերը ավոթելու, ժամը 2-ն էր, ու ներքև եմ նայում ու տենում եմ, որ ընդեղ Սոդոմ ու Գոմորա կատարվում։ Մեկ է մի աղջիկ, անոմը մի տղում,
Բարիս բուն մաստով, ջարդրա ու 30 հոգի երիտասարդներ են հավաքված, ես թվում եմ ֆիլմ են նայում, ես դուրս եմ եկա հոգի, բայց այնտեղ ոնց որ ֆիլմ են նայում, հոլիվուդյան ֆիլմ են նայում, այդ աղջիկն ասում է, եթե մեկ այդ մոտենա կսպանեն ձեզ, ու մեկ էլ մի տղա ատրճանակը հանում է պահում այդ տղու ճակատին ու ասում պարկի, ու ես լսում եմ հիշեր այդ ամեն ինչը, մերկացրեց, պարկացրեց ասֆալտին ու սկսեց քացով հարվածել այդ տղային, ու հետո պիստոլետը պահում է ուրիշների վրա, ասում է, եթե մոտենա կկրակի, այդ առաջի օրն էր, այդպես անցավ, երկրորդ օրը գիշերն ա վերվել եմ կինեմ օրգնալ նորից էլի աղոտքից տեղը ժամը 2-ն ա ես գրել որ աղոթեն դեմ եմ դեղ կրունկ են կազմել երիտասարդները մեքենայի մեջ երաշխությունը միացրել են պարում են ընդեղ ու պարեցին վերջացին ու աղջիկներին գցեցին կրունկի մեջ իրան կրունկ կազմեցին ու ես աղջիկները սկսեցին դեղ սպանել ու մազերից բռնել են ու այդ մեքենայի այդ կապոտին հարվածել են ու ես կանգնած ասում եմ աստվածին ես ուղ եմ ընկել ու հաջորդ օրը որը ցերեկով ես դուս եմ գալիս փողոց գնում եմ խաղով որ հաց առնեմ ես հա ու դեմ երեխեք որ իրանց պանուսակը համարյա թե իրանց գույնն է այդ ռուկզակը աղջիկներ ու տղաներ իրան մոդելը մի թաքուն տեղ հանել իրանց ուտեքը գարեջրերը իվեքը հայերեն ասած դնում ես ու սկսում են խմել ու իմ մեջ մի ցավ մտավ ներսս ու 2004 թվականից իմ սրտիս մեջ է ցավը կար, որ ես ծառայեմ Ռուսաստանի մեջ։ 2004 թվականից եղավ, բայց 2007-ին ես ձեռնադրվեցի ու տենց անցեր դինել ժամանակ, ժամանակ առ ժամանակ աստված ինձ հուշացնում է Ռուսաստան, Ռուսաստան, Ռուսաստան։ 2011 թվականին առաջարկ ստացանք Մարկ Ստայնլինդի միջոցով ծառայել Նովոկուզնեսկ քաղաքում։ Ես բախտ ունեցա եւ պատիվ ունեցա լինեմ Գալտամում մեր սիրելի հերոյ եղբոր ընկերեցում ու տեղ ծառայել, դրան շատ օգնյալ մարդիկ էին ու ինքան շատ էին ժողովուրդ, որ ասեց տեղ չկա շնչելու, տեղ չկա նստելու փարտիրոջ հետ առիթի համար, բայց ընդեմ երկու առաջարկ եղավ, Գորմյանտայս եւ Նիժին Նովոկուզնեսկ քաղաք։ Բայց ինչ այդ, ուզում եմ պատմեմ հաջորդի մասին, ոնց իրան Հայաստանի ճանաչում էին Սևանի կոնֆերանսը։ Հիմա երբ որ մենք կոնֆերանսներ ենք գնել, դա ուշադիր եղեք, որովհետեւ Աստված շատ մարգարական բաներ անում մեր կյանքերի մեջ։ Ու Հակոբ եղբոր հետ ծանոթացել էինք, դե ու ես զանգեցի, ասի Հակոբ ախպերս, Մոսկվայ եմ ներում 12 ժամ։ Կարո՞ղ ես հանդիպել։ Ու ինձ էլ ուրախությամբ ընդունեց, ու ինձ այդ ճանապարհը ինձ պատմում է միշտ Նովգորոդ քաղաքի մասին, ուղղակի պատմում է։ Որ այսպիսի քաղաք կա, ու երբ որ ինքը պատմում է այդ քաղաքի մեջ, ոնց որ ես երբան չայ եմ խնում, ու ներսս սկսել եմ վառվել, բայց ես գնում արդեն այնտեղ 10 օր ծառայում մարդ եղբոր է, ու համաձայնությունը ստվել եմ այնտեղ արդեն։ Ու գնացել եմ այնտեղ, ու միտքս Նիժնի Նովգորոդ, Նիժնի Նովգորոդ, Նիժնի Նովգորոդ։ Գորնալտայսկ ու Նովոկուզնեսկ այդ քաղաքները տանջվում են մտքիս մեջ, ու ասում եմ, չգիտեմ որ ընտրեմ։ Ու Աստված 3 անգամ հետս խոսեց ու ասեց, որտեղ ընտրես, այնտեղ պետքա քեզ օգնի։ Ես զարմացել եմ։ Բայց մինչև դուրս գալիս ես ասեմ, որ ես երբ որ դուրս եկա գալիս, ինձ համար շատ ծանր էր, որովհետև դա աշխարհի ամենալավ եկեղեցին էր ինձ համար, սպիտակ ես։ Ես չեմ դուրս եկել դեպից, որովհետև այդ եկեղեցին վատն էր կամ ինչ որ, բայց ես այդ կոնչը կա։ Ես երբ որ գիշեր աղոթում էի, մի օր ասում էի Աստված, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Դուրս գալուց կոնկրետ ես բան ասա։ Եվ այդ գիշերը, երբ որ ես աղոթում էի, ու այդ գիշերը ձայն եմ լսում Եփրայեցիների 11:8 ու ամբողջ գիշերը ես այդ ձայնը պարզ լսում եմ։ Երբ որ ես արթնացա, սկսեցի հակնվել, այդ ձայնը նորից պարզ ականջից ասեց Եփրայեցիների 11:8 ես ոսելով գնացի ու Աստվածաշունչս բացեցի ու կարդացի եւ Աբրահամը դուրս եկավ եւ գնաց եւ չգիտեմ ուր էր, բայց հավատաց ու գնաց։ Ու ես ձեր մի փոխանակ ինձ համար դա Աստծուս կոնկրետ պատասխանն էր, կարծես Աստված ինձ հետ կատակ էր, ու խճճում էր ինձ Աստված, ու ես նրան ես համարը, դուրս է կամ ու գնա, ու չգիտեր թե ու մեր գնա։ Եվ այդպիսով ես մոտեցա Հովին ու ասեցի, Հովին ջան, ես Մխիթար եղբորը, հետո մոտեցանք Ռաֆայել եղբորդ հետովություն ու օգնությունը ստանալու համար, և ասեցի, ուզում եմ, որ ոչ թե ինձ ուղարկի ասեք, ադե գնա, հետ, բայց ուզեցի, որ դուք ուղարկեք ինձ։ Ես չեմ ուզում դուք ուղարկի օրդնեք ու ինձ ասեք ինչ թե օրդնից ես ուզում եմ որ դուք ուղարկեք։ Իմ պատմությունը ձեր հետ մեծ գերդնական գործերի նման չի, որովհետև դուք ես չեմ ուզում համեմատվեմ, բայց շատ շատ փոքր մի բաներ եմ ուզում պատմեմ ընդեղից։
Երբ որ սկսեցին ծառայությունը, կամ սրճարանը, Հակոբ եղբորը ծանոթներն էին, ու այդ մարդը տվել է իր սրճարանը, որտեղ ժողովներ արին։ Ու բոլորը տեղի մարդիկ, նոր մարդիկ էին, այդտեղ ոչ մի հոգևորներ չկային, մի տղա էր, Հակոբ եղբայրը լավ է ճանաչում իրեն, ու իր բարեկամությունը հավաքում էր, կաֆե հավաքում էին ու ժողովներ էին կանցկացնում։ Ու անկեղծ ասած, շատ դժվար էր ինձ համար, շատ դժվար էր, որովհետև փողել էի ընտանիք, փողել էի սիրելի հովիվներիս, ուտեղ մենք կանգնել էի գիշերները այդտեղ, ու ասում էի Աստված, ինչ եմ անելու ես այդտեղ, ուրիշ մարդ չկար, որ դրան այստեղից հանեին ու ինքը ծառայեր այդտեղ, իսկ փոքր մի տեղից վերցրել ես ու ամբողջ գիշերը հենց մի անգամ այդտեղ այդ եղբայրը, այդ մարդը, որ գիրասրճանը տալիս էր, զանգել էր իր ընկերներին, որ կան այդտեղ նստեն։ Ու ես լսում եմ հեռախոսի մոտով, հեռախոսի մեջ այդ տղուն ինքը զանգում է, ասում է, «Արի ստեղ մի հատ լավ արդյունք եղբայրը եկել Հայաստանից, լավ լավ բաներ է խոսում, քարոզում, աղոթում է, բան»։ Ուտեղից այդ մարդն ասում է, «Այդ ինչ պիտի խոսամ, որ ես չիմանամ»։ Սի Աստված է, սում ես ու վարկը։ Ու այդ մարդ եկավ կողքից նստեց, ու իր տղու հետ, ու շատ հարուստ մարդ էր, շատ հարգված մարդ էր։ Ու երբ որ սկսեցի խոսալ Աստծո մասին, ինքը այդ բոլոր մարդկանց ներկաների առաջ իսկ օգտում էր ու ասում էր, «Քո գաղափարները մեր վրա մի փաթաթի»։ Ու ես ասում եմ, «Քո հավաքիթը հիմքը ի՞նչն է»։ Ես իմ հավաքիս ինքը Աստվածաշունչն է, բայց դու չգիտես քո հավաքիթ հիմքը ի՞նչն է։ Ու հետո ես ասում եմ, «Մի բարկություն է կա ներս չակերտների մեջ, ու այդ լրի այդ նորահավատ մարդիկ, ովքեր նստած են իրաց ասին, Աստված զորով ոչ մեկին երկին չի թողնում»։ Եթե ուզում եք Աստծուն մոտենաք, մոտեցեք իրան, թե չէ ձեր վերջը վատ կա։ Ուզեք չգիտեմ ինչի, թե դա ինձ նման չէր։ Ու պատկերացնում եք, ու ասի, ով որ համաձայն է ինձ հետ աղոթելու, թող ինձ հետ աղոթի։ Ու ձեր կարծիքով առաջին ով աղոթեց։ Այս մարդն սկսեց աղոթել, ու իրա տղուն ասում, «Արա դու աղոթի»։ Ու ես մի ամսով եկա Հայաստան, ու նորից հետ գնացի, այդ տղեն երիտասարդ մարդ էր։ Իմացա, որ մարդը մահացել է 37-38 տարեկան տղա։ Ինքան ծանր վրես ազգի։ Բայց հաջորդ պատմությունը ես կարծես թե սենց անհատների միջոցով է։ Պատկերացնում եք, հետո այդ սրճանի 3 շաբաթ հետո մենք սկսեցինք անել եկեղեցու դահլիճը ու մարդ չկա։ Սեղանները ցած էր ու ես ժողով էի առան մի հոգու հետ կամ ունենա։ Ու մարդիկ գալիս են նայել են ինձ ու ասում են, «Ես ինչ եք անում այստեղ»։ Ասում եմ, «Պաշտամունք»։ «Ինչ պաշտամունք»։ «Հայկական պաշտամունք եք անում»։ Ու ես մենակ նստած եմ, սուրճ ա, թե ա, ասես բաներ ա դրած։ Ու արդեն շատ են մարդիկ գալիս են դրան մի հոգով կամ երկու հոգով։ Ու այդ մարդիկ ինձ հարցրել են, «Բայց ինչ եք ասում»։ «Ժողով ենք անում»։ Ու կարծես թե շատ ժամանակներ ինձ համար դա տանջանքի ու տառապանքի մի բան էր, որ պետք ա քայլեի։ Եվ Աստված ինձ մի օր ասեց, ինձ Աստված, «Ուզում ես քեզ տամ բարգավաճման այդ սկզբունքներ»։ Որովհետև դեռ միշտ նման է գրքեր, 5 պատճառ ոնց բարգավաճես, 10 պատճառ, գրքերը նայում ու ներսիսս ինչ-որ մի սենց հակառակություն կա։ Եվ Աստված փառաբանություն է գրում եկեղեցու մեջ, ու ռուսական մենք մոռացա ասեմ, որ Գրիգորնի կամեն եկեղեցին ձեր ջերմը ողջունել է ուղարկեմ, որ իր այդ հարուսական կրնգողի կամ են եկեղեցին, որ Հակոբ պապերը ծանոթացրել է իր հետ, ու մենք հիմա համագործակցում ենք այն մարդիկ իրանց եկեղեցու շենքը, գործիքները, մեզ ընդունել է, որ չէ, դա Սերգեյ Նեպոմնյաշի, հա՞, Դմիտրի Զավոսկ, հա, մեր այդ ինչ նոբելին Դմիտրի Զավոսկ, ուրակ ամեն ինչ տղեք ու առան շախրթի, ու այդ ժամանակ Աստված ինձ ասում, հարաբանությունը գրում Աստված ասել, «Դու ինչ ուրեք կան սկսի գրել»։ Ես քեզ բարգավաճման բան եմ տալի։ Համար առաջ դու ասես 10 պատճառ, 10 միջով, գրի առաջինը, ու բոլորը ասես երկրում են, «Ես լացել եմ, ես անցումները սխալվել եմ իրար»։ Համար առաջին, մի ասում, «Մեռնեք»։ Գրի երկրորդը, «Մեռնեք»։ «Մեռնեք»։ Ու մինչև 10 ասում ասում, «Մեռնեք»։ «Մեռնեք», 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 «Մեռնեք»։ Ու բացի ասում եմ, «Քանիսեր, որից պետք է մեռնել, մեկապրում եմ 6-7-8 հոգի մարդ են ընտեղ, ու ընդհան պաներով է ես իրականից Աստված ասում են, «Ես առաջի կետնա, ես երկրորդ կետնա, որ մեռնում ես, ես երրորդ կետնա, որ մեռնում ես»։ Մենք որից Ռաֆայել եղբայրն ասեց երկրաշարժի ժամանակ, եթե պես մեր տանիքի գետին էր հավասարվել, ու 25 տարի հետո մեզ համար դու սարքեցի։ Բայց Աստված ասել էր, «Չես ապրել մեր տանը»։ Ես ապրեցի երկու ամիս մեր տանը։ 25 տարի հետո մեզ համար քո սարքեցին ու ինձ ուղարկեցին ուրիշ տեղ։ Ու
Да, ми уриш банер, јас се афен да се олем. Ето ми уриш, покајуцуне на семир, ви шат, шат, посаци. Мијан Хамел, Мијан Хамел, знаеш хата ме и те во физикалованам пасцене ми банер. Мијан Хам, ми жанва горце, кудате вац вреце жан. Вреце жан, те вац е горце, ми ес окнаце. Шат хебутенен кааки, зен там е кин пет каасне. Или буне покрене рехесу, кине са афенен дебен. У патриарасын ек, ես վեց շան հետո նոր վերջացրեցի եմ մի ժամանած գործը, ու էն տո ասնալովքն կարնած ծուղ ես մրսում եմ, ու չպտեմ մտկերսին հոգնած եմ, չպտեմ ինչ անեմ, ու մի ավտոբուս է կալ, որ ես ոչ մանքամ էտ ավտոբուս Ու հատրած մեկը բարձանում ա, ու աստված ասմա, նա իրը, իրա համար ես բարձում է։ Ու ես նայն է մի հատ աղջիկ ա, ատենց կզվզված մազերով, բայց հերվի իմ միտն ա, ես չեմ ուզում նայմ իրան, ու են ձեր է վսմ է, ինքնա, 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 ուչ եք կարծում ինքը որտեղ չավ, ինտեղ որտեղ ես չավ, ու հիմա դա ինձ համար քիչ էր, բայց ես ուսում էի աղջեմ, ընդեղ կանած եմ, ասում ես այլ մեկինակ գամ կգնաստի գնա տեղից, ու ինքը չի գնում ոչ մի տեղ, ու ես փորձում եմ գնամ ասմաց բարել ձեզ, ուսերն ասում են, բարել ձեզ, աստված ձեզ սիրեմ ա, ուզում էի պարչեի, ենք է սաղջիք ուսենց երեսիս նայեց, ուսենց նայեց ձեզիս, ասի գիտեք Հիսուս ձեզ սիրեմ ա, ու ձեզ համար մերել ա, ձեզ ենք կանասիրեմ, Հազելով եկա ու ասետ ինչ հեր իրար հետ եք դուք, ես է վախից ստյանով, զարով, հրաշով ենք միչ, ասի հահա իրար հետ եք, բայց մեկ ենչ ասետ աղջիկը, պարզեց է աղջիկը հայր, ու ասեց, ես իչել էի ուզում եմ կյանքս Ես ամեն ինչից հողտեր եմ, ես զզուր է ես կյանքից, ես կյանքները ու մտացում է գնում եմ ու կյանքը սավարդին եմ հասցին եմ։ Ես հետ չի մացա հետո իրա հետ ինչ եմ, բայց այդ աղջիկը մի լսվեց մի ուրախությունով, ես միկին էր ապեսպեջ ընտանիքից, վավարարված ընտանիքից, ու ես մտացան են, որ իմ ընտեղ էր ես իսուրը, ու ես ինը հարցրեցի ասի, ինչ-որ մի բան կվել այս եկերեցին ձեզ, ինձ սկսեզ լացել ու նորից մի բանանց, ասեց, ձեր գալուց Ասմա մի ժողով եկա ձեմի, երկու ժողով եկա ձեմի, երեկ ժողով եկա ու ասեցի, բայց կյանքը տենց էլ վատ չի, ու այսօր ինքը մեր ինգրեսում էր մեր բկրտվածը, ու այդ մեկնա, ու հանք կյանքը Ու ես էլ մտարձեց, իսկ ակամից ես իշկան պաները պողե, էրեխուս էի պողե, կնոչս էի պողե, հորոս ու մորոս էի պողե, սիրի եկերեսին էի պողե, ու մի գիշեր էի ասնեմ, իսկ ակամից ես իշկան պաները պողե, ու ներսից ես միձը, Ու այդ ժամանակ ես տեսա, թե Հիսուսը ինչ ա թողել ու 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 ինչ